Ֆիզիկական, հոգեբանական, սեռական բնության ենթարկվելու ճանապարհով է անցել 32-ամյա Աննան, որը համաձայնեց մեզ հետ խոսել հեռախոսազանգով, քանի որ չնայած ձեռնարկված իրավական գործընթացին, բռնարար ամուսինը հանգիստ չի թողնում կնոջը։ Մինչև մեր ամուսնությունը, մեր հարաբերությունների մեջ ամեն ինչ նորմալ է, ոչ մի տարաձայնություն, ոչ մի խնդիր կամ իրար չհասկանալ կամ ինչ-որ խվեճի շուրջ այդպես վիճաբանություն բան չի եղել, բայց արդեն որ ամուսնացանք, ընտանիք կազմեցինք, սկսվեց իր կողմից ավելի շատ հետապնդումները իմ անձնական քայլերին, ասենց ասած զանգերիս, իմ անձնական ընկերների հետ շփմանը, իմ հարազատների հետ շփմանը, եղավ սահմանափակումներ։ Սկզբում տեղի ունեցածի մասին Աննան ամուսնու մորը հարազատներին է պատմել, բայց ոչ ոք չի փորձել միջամտել, այլ արդարացրել են նրա քայլերը։ Հասկացել է, որ այդպես ապրել այլևս չի կարող, երբ ամուսնու ծեծի հետևանքով կորցրել է դեռևս չծնված առաջնեկին։ Ոստիկանություն դիմել է երկրորդ երեխայի ծնունդից հետո։ Ամուսնալուծվել են։ Երբ որ ծննդաբերել էի, ունել բալիկ, 3 ամսական էր բալիկս, ու այդ ընթացքում փորձ կատարվեց, որպես ինքը վերցնի իմ ձեռից բալիկին, ասենց ասած ուժով, հետո ծեծի ենթարկվեցի էլի, այդ դեպքից հետո արդեն ես դիմեցի ոստիկանություն։ Օրենքի սահմաններում իրանցից ինչ որ պահանջում էր, այդ պահին ձեռնարկեցին բռնարարից հեռու պահելու համար։ Դրանից հետո նախկին ամուսինն ու ամուսնու ծնողներն անցել են նաև սպառնալիքների։ Աննան այժմ գտնվում է համապատասխան պաշտպանության ներքո։ Բռնության ենթարկված անձինք իրենց հետ տեղի ունեցածի մասին արդեն կարող են նաև համայնքային ոստիկանին տեղեկացնել արագ հեռախոսի մեքենայով, Save You հավելվածով։ Save You ներբեռնում է բռնության ենթարկված անձի կամ վտանգի մեջ հնարավոր ռիսկեր ունեցող անձի բջջային հեռախոսում որպես հավելված։ Հավելվածը բավականին պաշտպանված է արտաքին միջամտությունների մասով, ինչ առումով, որ հավելվածը օրինակ համապատասխան կոդի հավաքման դեպքում կարող է ցույց տալ տվյալ անձի օրինակ լուսանկարների հատվածը բացվի, բայց Save You-ի կոդը լինի առանձին եւ Save You-ի կոդի հավաքման դեպքում արդեն գործում է Save You հավելվածը։ Հավելվածում կա կոճակ, որը բռնության ենթարկված անձը կարող է սեղմած պահել 2 վայրկյան, դրանից հետո ահազանգ SMS-ը կստանան այն օգտատերերը, որոնց նա նախապես ընտրել է հավելվածը ներբեռնելուց առաջ։ SMS-ը ստանալով համայնքային ոստիկանները արագ կարող են տեղորոշել անձի գտնվելու վայրը, նույնիսկ եթե անձը մեքենայում է, ընթացքի մեջ։ Save You-ն 3 բաղադրիչ ունի, դա անվտանգության գործիքն է, երկրորդը դա ֆորումն է եւ երրորդը տվյալների շտեմարանը, որը ոստիկանության անհրաժեշտ է։ Save You-ով ոստիկանության դիմաց անձինք կան, իրենց վերաբերյալ տվյալները պահպանվում է ոստիկանությունում եւ հետագայում եթե նորից նույն անձի կողմից ոստիկանություն ահազանգ է ներում Save You-ի միջոցով, մենք արդեն իմանում ենք նախապատմությունը, այսինքն ոստիկանը ավելի իրազեկված է լինում, թե ինչ գործիքներ կիրառի։ Save You հավելվածում կա ֆորում, որտեղ ոստիկանները եւ քաղաքացիները շփվում են անանուն։ 2025 թվականի առաջին կիսամյակի ընթացքում էլ քննչական կոմիտեն քննել է ընտանեկան բռնության վերաբերյալ 1482 քրեական վարույթ, որից 648-ը փոխանցվել է 2024 թվականից։ Դատարան է ուղարկվել մեղադրական եզրակացությամբ 197 քրեական վարույթ։ 390 քրեական վարույթ կարճվել է, որից 361-ը ռեաբիլիտացնող, այսինքն արդարացնող հիմքով, 29-ը ոչ ռեաբիլիտացնող, այսինքն ոչ արդարացնող հիմքով։ 30 վարույթներ միացվել են, 134 քրեական վարույթ փոխանցվել է այլ մարմին, այդ թվում քննչական կոմիտեի ստորաբաժանումներ, 38-ը հաշվառվել են որպես անհրաժեշտ ապացուցողական եւ արութային գործողությունները կատարված, իսկ 728 վարույթ փոխանցվել է 2025 թվականի երկրորդ կիսամյակ։ Դատարան ուղարկված վարույթներից 4-ը քննվել է առողջությանը ծանր վնաս պատճառելու, 4-ը առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու դեպքերի առթիվ։ 16-ը առողջությանը թեթև վնաս պատճառելու, 79-ը ֆիզիկական ներգործության, 8-ը սեռական ազատության եւ անձեռնմխելիության դեմ ուղղված, 1-ը երեխային հակահասարակական գործողությունների ներգրավելու, իսկ 42 քրեական վարույթը այլ հանցագործությունների դեպքերի վերաբերյալ։ Դատարան ուղարկած վարույթներով 165 տուժողից 8-ը եղել է մինչև 12 տարեկան, 1-ը 12-ից 14, 4-ը 14-ից 18, 152-ը 18-ից բարձր։ Մերի Խաչատրյան, Հովհաննես Քյոսյան, լուրեր։